Մեզ վերապահված լիազորություններն ենք իրականացնում, ես որից եմ մասնավորի հետ հանդիպելու կարիք չունեմ, մենք նայում ենք օրենքի տառը պահպանելուն, նրանց հետո թե ում շահը ոնց, ինչպես նրա գործնեության մեջ ինչ խնդիրներ ունի, ուսումնասիրության փուլում է, հիմա չի մասնավորի, այսինքն կոնկրետ տեսել եք ես այդ ես ոչ լրատվամիջոց եմ համար, ոչ եմ մամուլ տվյալ առողջամիջոցը Այտենց խնդիր չկա, այտենց խնդիր չկա, ինձ ուզում եմ, որ ուշադիր նայն, ես նենց ձերբակալվողի նման եմ, իրանց երազները չեմ, խեղջ մի քիչ արդեն մեղսագործ։ Ինչպես, ես հետ գրել, ես պատի տակի բամբասանքներին, բամբասանքները առասարակ չեմ մեկնաբանում, մարդիկ պատվեր են կատարում, շատերը երազ են տեսնում, փորձում իրենց երազը գրեն իրենց Facebook-ում կամ իրենց քարոշչամիջոցում, ես հիմա ամեն մի երազ չեմ մեկնաբանում։ Ձեր դեմ ինչ-որ ալիք եք տեսնում և որ կողմից ես ձեզ։ Ես դրանից ուժեղանում եմ այդ ալիքից, որովհետև նշանակում, որ մեր գործունեությունը, մենք նոր փուլ ենք մտնում, ավելի նպատակա մեր համար կապ չունի, ովով է, ինչ է, ինչի համար էլ, ոնց արել մենք, օրենքի դու կարող եք նայել, թե այդ քարոշչամիջոցները որտեղից են գալիս, ու ասենք Facebook-ում նախապես գրում են դրա մասին, մեկը տեսնում ենք, այդ հայտնվում է կոնկրետ կայքում։ Իսկ ԵՊՀ-ի վերջում դուք ինչ արձագանք արել, զարգացումներ են Ժորջան, ասեմ, հելի, իրանք չեն կարող այդ կարճ ժամանակում, այդ մեզ ծավալի մեր գործը, որ ամիսներ շարունակարվել է, իմ ամբողջությամբ չի ընտրված, մի քանիսն է ընտրված, քննության ընթացքում այդ մասին մենք այսօր էլ ենք Facebook-յան մեր էջում հայտարարել, որ քննության ընթացքում մնացածը կտեսնենք։ Բայց ճանաչեք մեկ պնդել, որ 800 միլիոնի մասին է խոսքը, թե հնարավոր է ընթացքում ավելի քիչ։ Ավել, չէ, ավել։ Այսինքն ավելի քիչ կլինեն ոստիկանության կողմից, դեռևս կլինեն։ Քնչական կոմիտեն, եթե չեմ սխալվում, ես պայն զբաղում դրանով, ոստիկանությունը գործ ուղարկել է քնչական կոմիտե քննության, այնպես որ մնացածը արդեն իրենց հետ։ Մենք պատրաստ ենք, որ մեր գրածի համար, ցանկացած գրածի համար մարամասներ ներկայացնել, բայց պատկերացրեք այդ մի քանի կետը, որ նշվեց, դա մեր աշխատանքից մի փոքր հատվածն է։ Այսինքն մյուս կետերում հիմքեր չեն տեսել դնման վստահությունը։ Ժամանակ, ես կարծում եմ, որ ժամանակի քրական դատարության օրենսդիրք սահմանում է 10 օրյա ժամկետում կամ գործարարել, իրենք 10 օրում չեն կարող մեր մասնագետների, դուք կարող եք հարցնել մնացածը իրենց։ Չէ, ուզում եմ այդ եմ հարցնում, դուք իրենցից ունեք այդպիսի տեղեկատվություն, թե ձեր կարծիքն է։ Մեր հայտարարությունը արդեն կա Facebook-ում։ Հասանասարանի վերջ այդ բժշկական սարքի հետ կապված դիալեզի, այսինքն ձեզ մոտ քննությունը շարունակվում է, թե մենք ուսումնասիրություն ենք անում, այո։ Իսկ երբ արդեն պարզ կլինեն կոնկրետ արդյունքը, որտեղ աղմուկը բավականին մեծ է։ Ես հուսով եմ հաջորդ շաբաթ, երբ որ այստեղ հանդիպենք, այդ մասին ձեզ ես։ Այսինքն ապացուցելու եք ձեր իսկ հայտարարությունը, թե այլ հանգամանքներ եւս։ Փետրվարի 17-ին ուղղացել համայնքի կենտրոններում հավթեց Ռաֆիկ Անդրեասյանը, եւ այդ համայնքում չարշողների հետքերով եք դուք գնացել։ Ի վերջո ի՞նչ բացարձակ եւ ի՞նչ քաղաքացիների բողոքով են գնացել։ Տեսեք, ուսումնասիրություն, ես նման առաջարկ չեմ արել, պարոն Անդրեասյանը իրենց գյուղացները առաջարկել էին, ինքը գնաց ընդառաջ,
մենք ուղակի խոսեցինք, հասկացանք ինչ-ինչոց, ուսումնասիրություն ուղակի չսկսեցինք։ Այսինքն դրա կարիք չկա, այսինքն կեղծ էին այդ չարաշահումների վերաբերյալ։ Պետքա ուսումնասիրենք, որ հասկանանք։ Չենք սկսել ուսումնասիրել, չենք սկսել ուսումնասիրել։ Գնահատեցինք, որ այս փուլում ռեսուրսի մեր գնահատման դաշտում է դա։ Գնահատեցինք, որ այս փուլում չենք ուզում։ Ժողովուրդ ջան, նորից ասեմ, գնահատեցինք, որ ռեսուրսը ավելի լուրջ գործերի վրա կարելի է ծախսել, մեր ռեսուրսը սահմանափակ է։ Իսկ այն ժամանակ չէիք գնահատում, որ այն ժամանակ գնահատեցինք, հենց այն ժամանակ ունենք սկսում, դուք հայտարարել եք այն ժամանակ, հետո ասացինք, մեր դիմումի հիմա վրա եկել ենք, մարդ հրաժարական տվեց, հետ նորից տեղի ունեցավ ընտրություններ։ Չէ, այդ չէր, հիմքում դա չէր դրած, մենք ուղղակի հասկացանք, որ այս փուլում մեր ռեսուրսը, որ պետք է ուրիշ տեղից կտրենք բերենք, այս փուլում չենք կարող անել։ Ավելի խնդրահարույց հարցեր կա։ Այլ բուհերի դեպքում դուք նույնպես հայտարարեցիք, որ լինելու են ստուգումներ։ Այս պահին ուսումնասիրություններ և պահին ինչ փուլում է և անցած շաբաթացի, որ իրականում ենք մենք, շարունակում ենք։ Նորություն չեմ կարող ասել։ Այսինքն նույն մասշտաբի նույն ծավալի մենք առաջնորդում ենք ոչ թե ինտրիգներ ապահովելով, այլ մեր խնդիրը, ասեմ, ավելի շատ մեր խնդիրը հետևյալն է։ Ինչպես անենք, որ այդ այլևս չկրկնվեն նախկինում արված խախտումները, չարաշահումները, յուրացումները եւ այլն։ Հասարակական Արամ Սիմոնյանը պնդում է, որ ինքը ՀՀԿ-ի անդամ է, դրա համար իր վրա ճշում է գործադրվում ընտրված ռեկտոր է։ Պարոն Սիմոնյանին մի քանի անգամ կոչ եմ արել, հիմա էլ նորից խրախուսում եմ իրեն, որ դիմի իրավապահ մարմիններին, գործը գնա դատական կարգով, ինքը փորձի հասկանալ։ Սիրելի ժողովուրդ, մենք որից է մեկի նկատմամբ, ես ինքս տարիներ շարունակ իմ տասնյակ տարի պայքարի ընթացքում դեմ եմ եղել քաղաքական ճնշումներին, դրա դեմ կռիվ եմ տվել, ու հիմա ես ինքս չեմ կարող դա անել, դա իմ սկզբունքների դեմ է, որ պահին հենց սկզգամ, որ ես անցնում եմ այդ գիծը, այդ պահին ես հրաժեշտ կտամ քաղաքականությունը։ Նշում էր, որ օրենքից խախտումներով է եղել ուսումնասիրություն, ասում էր, որ Սարնասարյանի ղեկավարվող կառույցի աշխատակիցները տեղյակ չեն օրենքի։ Չի համապատասխանում, պարոն Սիմոնյանը մի քանի անգամ խորհուրդ եմ տվել իրավաբանականի ուսանողներին հարցնել այդ ամեն ինչը, ոչ թե այնպիսի ձևակերպումներ կա, որ առասարակ իրավաբանությունից հեռու են։ Պարոն Սարնասարյան, անցած նիստից հետո ասացի, որ գյուղատնտեսությունը կսկսվեն ուսումնասիրությունները, սկսվել են։ Այո։ Եթե կավարտվեն իրանք, կասենք, որ ընթացքում հարցնեք, անպայման նորից ունենք հասնել։ Սերմերի գործակալություն, այո։